Ալբերտ Տուր, միջպետական լիցենզավորված կանոնավոր ուղևորափոխադրումներ, հարմարավետ, անվտանգ եւ բարձրակարգ ավտոբուսներով յուրաքանչյուր չորեքշաբթի եւ կիրակի օրերին հետեւյալ ուղղություններով. Երևան, Ռոստով, Վորոնեժ, Լիպեցկ, Մոսկվա, Երևան, Վոլգոգրադ, Սարատով, Սամարա, Ուֆա եւ հետադարձ։ Հասցե Աշտարակի խճուղի 1, կոտորակ 1։ Լավ էլի Մխո, Նարեկի հետ են, ման են գալիս էլի, վայ։ Թենեքը գույն պամը դու, բեսուրի։ Ման են գալի ապը։ Ոնց ես քեզ պահում։ Внимание! Приз в студию! Քեզի լավ տեղ պտատան։ Լևի ենք եթում։ Բայց այդ դավաճան էլ չի։ Վարուժ, պտա գաս։ Արի, Կարինե ջան։ Արի, արի ներս։ Չէ, ես քեզ ավելի վաղ ստեղ սպասեմ։ Չոյ մարդ, որտեղ կանգնած չես մնալու, լարի պետք է պլյոնկեն գտնենք, դու գիտես պլյոնկա գտնելը հեշտ բան ա։ Բա ձեր տանը մարդ չկա։ Բա չէ, ոնց չի այ տղա, հələ ներս եկեք։ Փաստորեն կա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պապ, Կարինե, Կարինե, պապ։ Հաճելի է։ Կարինե ջան, դե նստի, ես գնամ ժապավենը գտնեմ բերեմ, հա։ Չէ, չէ, ես տեղ կկանգնեմ։ Նստի, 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 արի, արի, նստի։ Իսկ դուք Համբարձումին որտեղից եք ճանաչում։ Զորամասից։ Քույրս այնտեղի թեյարան էր աշխատացնում։ Ես էլ մեկ-մեկ գնում իրան օգնում էի։ Հա, փաստորեն իրար հետ վաղուց եք ծանոթ։ Հա, Համբարձումին զորամասում լուսանկարել էր, հիմա եկել եմ ժապավենը վերցնեմ։ Հա, Ջան։ Պապ, մի հատ արի էլի։ Հա, իհարկե։ Ես մեկ։ Ինչ այ դա, ինչ է։ Մենք տունը ոչ մի բան չունենք հյուրասիրելու, չեմ հասկանում։ Ոնց չունենք, ոնց կարող է մենք մեր տանը բան չունենանք հյուրասիրելու, ոնց։ Լոլիկ։ Այս լոլիկը ես հիմա ինչ անեմ։ Մերը տա էլի։ Այսօր չգնաց շուկա։ Այ որ գնար, չէ, հիմա ախ, սարդարը ճաքում էր։ Օ։ Կամպոտ էլ չունենք։ Այդտեղ այս շոկին ինչ կամպոտ գժվել ես։ Ջեմ կա։ Արի չայ խմենք։ Այ մարդ, այս շոկին ինչ թեյ է, գոնե իջի մի հատ մարոժնի առուտենք։ Ոչխար, ես իջնեմ, հա։ Բա իրան որ չեմ թողելու իջնեմ։ Բսի, բայց լավ աղջիկ է, այդ որտեղից ես ճարել, արի մոզ-մոզ։ Լավն է, չէ՞։ Հո, շոտան է։ Ուղղակի զարմանում եմ, թե այդ աղջիկը ոնց է քո քեզ հետ ընդհանրապես ման գալիս։ Կարող է քո նման կտծրած է։ Չէ, նորմալ աղջիկ է, վայ։ Դե գնա։ Արի, դու գնա պահպահակ առ, ես մի քիչ հարցը փորձ անեմ իրան։ Արա, ասել ես 200 դրամը, երկու հատ պահպահակ առ։ Էս դու չես ուտում։ Չէ, դու չես ուտելու։ Ուրեմն մի հատ էլ 100 դրամ տուր, որ երեք հատ բերեմ։ Այ տղա, այդ 100 դրամն վաղվա մի կանեցի փողն է, հա, տրանսպորտին։ Ասուս։ Մելո, Կարինեն չկա։ Էն Համբարձումը անընդհատ մեր հետևից էր գալիս։ Մտածում եմ հանկարծ փախցրած չլինի։ Սուս, Կարինեն քո հետ չի եղել։ Դե մի քանի րոպե ինձնից շուտ դուրս եկավ խանութից։ Հետո ես դուրս եկա չկար։ Զանգում եմ անջատած այդ հեռախոսը։ Լավ, մի խառնվիր իրար, մի կզանգեմ հմբոյին։ Հետո ինձ կզանգես, տենամ ինչ ա եղել։ Լավ։ Բաժանորդն անհասանելի է կամ գտնվում է ռադիոծածկույթից դուրս։ Բաժանորդն անհասանելի է կամ գտնվում է ռադիոծածկույթից։ Կարինե, Համբարձում ախր շատ լավ տղա է, շատ լավ, բարի ու այնքան նվիրված է, որ մեկին նվիրվեց, էլ անջատել չի լինում։ Ես գիտեմ։ Համբարձում։ Ես եկա։ Համբարձում ջան, խնդրում եմ, այդ ժապավենը տուր, ես գնամ, էլի Սուսիկը հիմա շատ կանհանգստանա։ Կարինե ջան, ես եմ այդ պահպահ կուտենք, գնաս էլ ուր է շտապում։ Չէ, էլի խնդրում եմ, ես գնամ, արդեն շատ ուշ է։ Համ էլ Կարինե ջան, դու գիտես, որ Համբարձումի մամայի անունն էլ է Կարինե։ Ասում եմ, ոնց պետք է այդ անունները չխառնենք։ Հա։ Լավ, Համբարձում ջան, գնանք, գնանք մեր սեղան գցենք։ Չէ, պետք չի, էլի խնդրում եմ։ Այ, ջան, ափսերը բերենք, որ պահպահ կուտենք, մետը կոպեկ խմենք, վերջ, շատ բան չենք անում։ Ես ուտ չեմ ուզում։ Քեզ ով է։ Հայ տղա, էս ինչ լավ աղջիկ ա, էս ինչ լավ աղջիկ ա, համեստ, ասող, խոսող, սիրուն, ոնց էր էս աշխարհը թողած, գնացել ես իմ բերել մեր տուն։ Չէ, հենց հիմա պետք է մատանի վերջես ու դնես իրան մատին, հա։ Է, հա, որ էլ նիկը դնե։ Ինչ լավ ա, սուրճ չուզեց, հենց սուրճը պրծել ա։ Եթե սա մորդ նշանի մատանին կտա, կդնես մատին։ Հետո մամա այդ թազը կառնենք, ինչ է։ Ոնց։ Բա էդի լոմբարդում չի։ Մի շաբաթ առաջ որ 6 ամսվա աշխատավարձ մի անգամից տվեցին, տվեցի ու հանեցի։ Բա։ Դե գնանք, գնանք, ես քեզ մատանին տամ, սենց աղջկան ձեռից չեն պաստողի։ Կարբիտ, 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 քյաբաբ։ Արի, քյաբաբը պատրաստ ա։ Արի։ Ոնց էր։ Էս հաստատ դու ես սարքել։ Հա, բա էլ ով ա սարքել։ Համով ա, չէ՞։ Հələ քյաբաբին չեմ հասել, բայց դեմի սոխը ընտիր ա։ Դե որ մի հատ էլ կծես, արդեն կհասնես։ Հա։ Հաս։ Մորքուրին ասա, ես իրան վեկալում եմ իմ մոտ պովր։ Բա մերսի շատ։ Լավ, շատ մի ոգևորում ես։ Դու չես գալի՞։ Քժվեր ես, ես գամ ինչ անեմ։ Դու մտի, մտի մատանին, դի մատին։ Է, բա որ չուզի, որովե գնա էդի։ Չգտար։ Գտա։ Մի հատ ձեռդ կտաս։ Ինչ ես անում, Համբարձում։ Կարինե ջան։ Լավ էլի, Համբարձում, խնդրում եմ, մի արա սենց բաներ, ան։ Ախպերական թող մնա մատիդ, էլի։ Ժապավենը տուր, ես գնամ։ Վերցրու։ Ուր ես, Կարինե։ Գալիս եմ։ Ամեն ինչ նորմալ ա։ Հա, հա։ Համբարձումի հետ էիր։ Հա, գնացել էի ժապավենը վերցնեի։ Հիշում ես, որ Զորամասում նկարվել էինք։ Կարինե, դու սրանից հետո էլ դուրս չես գալու։ Հա, բայց ինչ վատ բան կա իմ արածի մեջ։ Արի տուն, ես քեզ կասեմ։ ախպերս էս ցիգարետը հանգցրա էլի։ Խի ախպերս։ Ոնց խի։ Դու ծխող չես։ Ապա էդ ի՞նչ կապ ունի։ Թող ծխե էլի։ Սա որ ռուլի վրա է, նրա ծխելով հանգստանում։ Հասարակական վայրում հոպր։ Ասենք ես ոչ մեկի թույլ չեմ տալի, որ ինչ-որ մեկի պատճառով իմ առողջությանը վնաս հասցվի։ Կարող եմ մի հատ էլ այդ թեժ գծի համարով զանգես բողոքվես։ Որ անգեր ջան, զգույշ խոսա։ Բանի տեղ մի դիր էլի։ Ծուխը էլի, ծխում է էլի։ Ոնց որ մենք քաղաքում մաքուր օդ ենք շնչում ամեն օր։ Ոնց որ տենց բաներին էլ ուշադրություն ենք դարձնում։ Ուրեմն նորմալ է, հա, որ երեխու մոտ ծխում են։ Դե հիմա նորմալ չի, բայց դե ծխում է, թող ծխե էլի։ Ախպերս, արի ստեղ իջի։ Գնա էլի ցավը տանեմ ուրիշ բանով։ Ճիշտ ասում, իջի դու տաքսով գնա էլի։ Չհասկացա, դուք պետք է ասեք ես ինչով գնամ։ Բա ախպեր ծխում ենք, ինչ կա դրա մեջ։ Դու բանակում չես ծառայել որ։ Ծառայել եմ, ապե ջան, բայց ոչ մեկի թույլ չեմ տվել որ փակ տարածքում ծխի։ Ախպերս, էս էլ իմ տարածքն է, ես եմ որոշում։ Էս իմ մաշնեն է, ու ես գիտեմ ով ինչ անի։ Հանգցրու ցիգարետը։ Տոնդ փոխի հլը։ Իջի լը։ Այ ախպեր, գնա էլի, ինչ ես ուզում։ Ձեռները։ Ձե ձեռից։ Չեմ գցում, դու պետք է չասես ես ինչ անում։ Խի գցիր այ ախպեր։ Կարաս պատասխան տաս սրա համար։ Այնչի չեմ կարող, այ տղա։ Կարող ես ջոգել ես դες դեմդ լակոտա։ Արա այ տղեն որն էր, արա։ Կարգի տղաներ ուրիշ ձև կասեի, առաջ անգամ իսկ հասկանում։ Մի հատ է կասկածող ելներ։ Գնա այ տղա, է։ Ախ, հորս արև։ Նկատենաս տեղ ինչ է կատարվելու։ Ինչ է սաղը թլը։ Ոչ մեկ չի իջնում ստուց։ Ինչ եք ասում եմ, ես ուրիշ ուղղությամբ եմ գնում։ Դու փոշմանելու ես։ Այ տղա, հələ ոչ մեկ չի ներցանը, որ ես փոշմանեմ։ Ձեռները։ Դեմդ այ գլուխը չուտես, ես էլ իմ վիսիտ կենա։ Բայց լավ ռիսկով տղա ես, հա։ Արա դե սրանը թողը սաղորը կքնի, արա։ Արա բայց ես չէի հրաժարվի, ես սմբուլիկ մի քիչ։ Վան այ ախպեր, դու ինչ ես տեղավորվում է։ Սրան էլ հանի ելնենք գնանք։ Հա որ ախպեր։ Հա ախպեր։ Կարմիտ։ Հելի ախպեր, հետ նրես չես գալի։ Ուր։ Քաղաքից դուրս ախպեր։ Գնանք մի քիչ մաքուր օդ շնչենք ախպեր, խորովածի ախորժաբեր հոտերի ներքո։ Առևտուր արել եք։ Բա ոնց ընկեր ջան։ Քանի կիլո միս եք վեկալը։ Ապե ջան, 3 հոգի ենք, 3 կիլո միս ենք վեկալը, բադրջան, ապե в общем ամեն ինչը վեկալել ենք։ Գնանք մի հատ մոտիկ տեղ, մի հատ մի քիչ հովանանք գանք։ Բա հավաքարար չեք վեկալը։ Հավաքարար վեկալում ենք, ինչ անենք։ Ոնց։ Բա քաղաքից դուրս ենք գնում ապե։ Չես ուզում բնության ծոցը գնաս, գրողի ծոցը գնալու փոխարեն։ Ասում է իմ մեքենան ա, դու իջի ուրիշ բանով գնա։ Ջոգում ես ինչ է կատարվում ելու։ Բա որ սենց ասեց, ասում է կարող եմ մի հատ էլ զանգերի թեժ գծով բողոքվեիր։ Դոսիշ կարող է։ Կամ սիրարա вообще դու ով ես մարդ քեզ հիմա զանգե կամ չզանգե, բողոքվի կամ չբողոքվի։ Արա լավ տեղ ու լադա երեք ղարել են ձեռները ֆրֆռանգը, գիտեն շայել են, էդե որ կա էլի։ Ամենաահավորը գիտես որն է, որ մարդկանց հեչ վեճներ չի։ Մի հատ կին կար երեխու հետ, փոխանակ ինքը ամենաշատը անհանգստանալ է երեխու համար։ Ասում է, հա դե Յանի մեր շնչած օդը մաքուր է։ Բա ինչ ասես էլ այդ մարդկանց։ Թողնաս մենակ բողոքվին, չէ՞, էս երկիրը երկիր չէ, չգիտեմ ինչ։ Կամ պիտի գլուխդ կախես ջայլամի պես ապրես, յանի չես նկատում շուրջդ ինչ է կատարվում, էլի դու տեղյակ չես։ Յա էլ պետք է քեզի միշտ կիլդիմների մեջ գցես, որ կանաս քեզ պաշտպանես։ Էս ապ է կյանքը, այսօրվա դրվածքը էդ է։ Չկա գլուխը կախել։ Ինչ գլուխ կախես, ում համար կախես։ Ծո մեր երկիրն է ախպեր, մենք պիտի սարքենք, մեզ հիմա օյութ պիտի ստեղծենք, մեջ ապրենք ու լավ զգանք։ Տունը դեռ կեղդո դեղնի կրնաս ապրես ծյոն։ Պիտի մաքրես, չէ՞ որ փնտի չեղնի, լելոտ չեղնի ու լավ զգաս քեզի։ Երկիրն էլ այդպես բան էլի։ Մարդկանց անտարբերությանը չափ ու սահման չկա ապի։ Մի օր այդ անտարբերության համար գլխներին կուտան, բայց ուշ կեղնի։ Արտյոմ ջան, դրսում քեզ են հարցնում ախպերս։ Եկան տղեկ, եկել։ Ապեր, բայց էդ ինչ մոմենտ ա, որ ցավը տանեմ։ Անենց մի տեսակ ոնց որ լավ բանի համար չեն եկել, հենց գոռոզ-մոռոզ են պահում իրանց էլի։ Սենք որ ես տաս Արևշադյանին սես, ապեր։ Լավ էլի նեղացնում ես Մելո ջան։ Վրեժ, Ասա դու նայ, ես այդ գոռոզիկներին ոնց եմ լղելու։ Արի, արի, ընկեր ջան, հələ տենակետում է եկվում։ Արի, հələ։ Լսի, քեզ ինչ եմ ասում։ Սրանից հետո երթուղայինում ու հենց քո երթուղայինում մարդկանց ներկայությամբ չես ծխում։ Հանկարծ ինչ ասում, արա։ Մի ընդհատի։ Հանկարծ մի անգամ էլ կրկնվեց, դու ինձանից չնեղանաս։ Ընկեր ջան, մի հատ ձև դու քեզ, ա։ Հələ դու քեզի ձևիդ մեջ պայ, այ տղա։ Դու այ տղեն դու ես։ Արեմ ես մի դարձ ասեմ, այ տղա։ Պրծեք, տղեկ, տղեկ, ձեր ցավը տանեմ, պրծեք էլի, աղբոր պես, շատ հանգստացեք, աղբոր պես, մի հատ պրծե էլի, արա աղբեր ջան, պրծեք էլի, ցավը տանեմ, արա աղբերս, արա մեռնեք ջան, պրծե էլի աղբերս։ Դեռ արա։ Արա։ Հա, հենց արա։ Արա։ Արա դու ես արա։ Դու գիտես ես ով եմ, արա։ Բա գիտես ես ով եմ, արա։ Ես Արևշատյանի շոֆերն եմ, արա։ Ջոգիրով եմ, արա։ Ցավը տան։ Իրանք էլ են Արևշատյանի մոտ աշխատում։ Հա, բա ինչ են անում, արա։ Ներող, ցավը տանեմ, ներող։ Արա, հələ մի րոպե, հələ մի րոպե, մի րոպե։ Էդ ինձ ասեցիք, արա, ախպերս, արա։ Արա, դու կարաս նրա պատասխանը տաս, արա։ Արի ստել, արա։ Արա, ախպեր։ Հələ մի րոպե։ Ասեք։ Պարոն Արևշատյան, Արտյոմն ու Մելոն դրսում կռիվ են անում ինչ-որ տղաների հետ։ Ո՞վ ա վրա։ Չգիտեմ։ Լավ։ Մկրտիչ! Մկրտիչ! Մկո! Այ տղա, Մկրտիչ! Մկրտիչ! Ապեր, ուղղակի սիրուն չէ, էլի, մեռնեմ քեզ։ Հələ դե նայ, չի սազում էլի մեզ, մեր ազգի սազական չի։ Չնայած ես վերջերս անդադ ուզում ենք սազացնենք, բայց մեկը չի սազում, ցավը տանեմ։ Այ տղա, ինչ է կարում, արա։ Էս ինչ է կատարում, դե արա։ Հոп, արա։ Արա, արա, կանգնեք, հələ, արա, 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 մի արա, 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 մի արա, արա, հոп, արա, իա, արա, դու մեզ պրծեք, արա։ Արա, Արտյոմ, Մելո, Ֆրեզ, էս ինչ ա։ Էս ինչ է կարում, արա։ Փաստորեն, այդ ամեն ինչը սիգարետից ա սկսել, հա։ Հա։ Նա, էս ձեր արա։ Ուրեմն այդ գյադեն ափաշկյարը մարշրուտիում ծխելուց ա եղել, հա, արա։ Ոչինչ, էսքան չմտածեք։ Այդ մարշրուտն գծի տերը ընկեր տղա ա։ Էսա մի հատ զանգ տամ, դրա ականջները ձգի, այ տղա։ Այ չէ, էլի, պարոն Արևշատյան, մի ինչ եղել, եղել ա։ Այ տղա, ոնց ինչ եղել, եղել ա։ Ոնց էլ ավելի։ Դա կողմ է, որ գան օֆիսից դեմը կիլդիմ սարքեն։ Լսի, այ մեռնեմ ջանիդ։ Ես ընդհանրապես զարմանում եմ այդ մարշրուտնի նստողների վրա։ Կամ քո մեքենային ինչ էր եղել, որ դու էդ օր հենց պարտադիր դու մարշրուտին նստեիր, հա։ Դե մի քիչ գործ կար, որ են անելու, կանգնացրել եմ։ Ոչինչ, Տյոմ ջան, չմտածես, հեսա զանգեմ, դրա հարցերը տեղում լուծի։ Արա դրանք ո՞վ է, որ Տյոմիս առողջությունը փչացնեն, հա։ Ինչ կա, Մկրտիչ։ Արևշատյան ջան, գնացել դրանց տեսել, խոսացել եմ, սաղ տոշնի ա։ Բա ես քո ջանին մեռնեմ, արա։ Արա հրաշք տղա, տեսնում եք։ Մենք էլ մտածում ենք, թե որտեղ պահվում ենք, որ դրանք մեզ չգտնեն։ Էսա քո ասած լավ տեղը, Կարբիտ։ Վախ, արա, մի շաբաթ առաջ տե թույն տեղ էր, ախպեր, արա։ Արա, ինչ ա դա, արա, ընկեր ջան, արա։ Կարգին բնություն, կարգին ծառեր էր, ծյապիկ, արա, հիշում ես։ Արա, ոնց չեմ հիշում, ընկեր ջան, արա, էնյանով է գետ էր անցնում, այ ախպեր, արա։ Արա, հավաքարարին էլ բերեինք, մեկը տակից դուրս չէր գալու։ Օգնեք, մեռնեմ ձեր ջանին։ Օգնեք։ Այդտեղ մարդ կա։ Ապրես, մեղեմ փեր ջան, տաղանդ ներում տեսած ենք ու գնացին։ Զիբիլիան գնացին ապե։ Ապրես, ցավը տանեմ։ Արա մկո, արա տես բաներ մի արա, ամոթ է, արա։ Ինչ բաներ։ Ոնց ինչ բաներ։ Արա մտնում ես քեզ ցույց ես տալիս, բան ես անում, պարոն Արևշատյան, գնացի, հարցերը լուծեցի, սախ արել եմ պոշնի է։ Արա բա աչքը չմտնե։ Բա տենց է նա աչք մտնում, արա։ Հա? Խնդալ ես տալի վրեդ, արա։ Վրեժ, տենց եմ ճիշտ գտե, տենց եմ արել։ Լը մը ձգվի, արա։ Բա որ դու կռվի ժամանակ ընդելներ, արա։ Արա տեներ ոնց հարցերը լուծեցի, արա։ Մարշրուտի շոֆերները մտ նս տվեցի, արա, սենց թռավ կպավ ռեշոտքին, սենց քիթ բերնի վրա չրպավավ պոլին, արա։ Արա հետո հելավ, արա, քիթ բերնի սենց արունա է թվել, սենց տեսակ եղ, արա։ Լավ է։ Արա, բայց հեչ արուն չտեսա, է, ես դրա դեմքին։ Լավ, շատ ես երկարացնում, արա։ Դու ավելի լավ է գնաս մա ծրփուն ասա սառը կոֆե դնի։ Եղավ, գանք խմենք, պրծի դե։ Հա, կասես անպայման մառոժնի դնի վրեն ու ձողիկով բերի, ապեր։ Հա, բա առանց մառոժնի։ Արա, պիտի սախ սրանց ասես, արա, ամեն ինչ պիտի հատատ ասես, արա։ Բայց ափսոս չեմ կարող գտնել սրտիդ բանալին։ Հələ դերեն նայի, իդին չի ընջադի ուր։ Բա ինչ անեի։ Ոնց։ Ափել թեփել ընջդիր, յանի դու ռաբիշ չես լսում, հա։ Էլի ոչ։ Ձախ կերա։ Բա որ չես լսում, ինչի են միացրի։ Որովհետև ուզում էի երաժշտություն լսել, յան էլ ինչ միացրեցի, սա ռաբիզ էր։ Հələ դե լավ էլի, կամ մի լսեք, կամ է որ լսում եք, տղավարի պրիզնետեք եք որ լսում եք։ Ես ռաբիզ չեմ սիրում։ Բայց էս մեկը վատը չէր։ Հիմի տենց են ասում, չէ, ես չեմ սիրում ռաբիզ, բայց հարսնիքների վաղ ռաբիզի տակ անենց են տժժեցնում, որ Մխո, բա հարսանիքներին ինչի տակ պարեն։ Քո սիրած երգերի տակ պարի։ Հենա դաժե որոշ արվեստագետներ, որ ռաբիզ չեն լսում, տեն էլ ռաբիզի տակ ոնց էին պարում, տժժեցնում, էդ ինտերնետով եմ տեսել։ Էդ իմ մարդկանց նման էդի են, որ սաղ օրը քլնգում են սերիալներին, բայց մի հատ սերիալի մի հատ սերիա բաց չեն թողում։ Մխո, ինչ մի խորացել ես։ Դե դա խորանալու բան է, որ դե։ Վաղվա համար ինչ որոշեցիր։ Վաղվա համար որոշեցի։ Իդնես մտածում ես, կարող է որոշումս փոխել եմ, հա։ Ես Նարեկի տեղը լինեի, քեզանից կնեղանայի։ Իսկ ես Նարեկի տեղը որ լինեի, ինձնից չէի նեղանա։ Արա, դե ինչ եղավ, ախպեր, արա, այդ աղջիկ, արա։ Դե մի հատ զանգի տես ինչ եղավ, ծյապ, արա։ Արա, սա զանգ եմ էլի, ձևերա թափելու էլ ներվ ինձ մի ախպեր։ Ալվարդ ջան, կես ժամ ա ձեր շենքի դեմը լռված ենք, ցավդ տանեմ, չես գալի։ Արդեն եկել է։ Ցավդ տանեմ, ասում ես 1.5 ժամ ա ձեր շենքի դեմն եմ։ Դե լավ, հեսա եկա։ Հա։ Հա, կարևոր է։ Լուքդ նորմալ, հա։ Հա։ Դե իջի մեռնեմ սրտիդ, իջի մի քիչ մենք է հիանանք լուքովդ։ Եա, ես արդեն սկսել ես իրապես խոսալ, արա։ Ինչ անեմ, Չպլե ջան, էտե մեր կուտն ա, էլի ընկեր։ Արա կուտ ասի հիշ ախպեր, էն զվարթիչը հոտ ու իմ պացիենտներ չի ղրկեմ մոտս, արա մեկը մեկից հարուստ ընկեր ջան, արա։ Բայց նես չի էլի, ես է զվարթիչին եմ թույն պաձրշկեք անում ապե։ Երիկ չի էդ մարդկաց փողեր ուտեք, արա։ Ինչ անենք, Չպլե ջան։ Ընկել ենք, պիտի քաշենք ախպեր ջան։ Պրիվետ, երեխեք։ Պրիվետ, պրիվետ։ Եվս մեկ անգամ պրիվետ, Ալվարդ ջան։ Արա, էս ինչ ձև ես տվես լուքիդ, Ալվարդ։ Լավ ա։ Լավը որն ա, շատ լավ ա, է, Ալվարդ ջան։ Դու էլ ես հավանում չպլուկ։ Ա, այստեղ մի հատ մեծ ստոպ, որովհետև ստեղ իրա հավանելը խոսքի совсем не к месту, ասենք ինքը համ էլ ընկերուհի ունի։ Վայ, ինչ կապ ունի ընկերուհի ունի։ Ես պրոստը հարցնում եմ, դենամ հավանում եմ, թե չէ, ընկերուհի ունի։ Հա, շատ եմ հավանում, սա տանեմ։ ապրես։ Ես ընկերուդ անպայման կփոխանցեմ, որ լավ ճաշակ էլի ունես։ Չէ, էլի, այդ մեկը չէ։ Անպայման կփոխանցես։ Լավ, вообще, բա ինչ անենք, Ալբերտիկ ջան։ Ես գնում եմ տուն։ Նոր ես գնում, Ալբերտ, նոր ես եկել։ Լսի, գիտես ինչքան ժամանակ է չեմ երգել ու ինտերնետը չեմ ողողել իմ գեղեցիկ ստեղծագործություններով։ Ես պատկերացնում եմ ինչ տիպի դատարկություն ա մտել կյանքդ։ Ես պատկերացնում եմ ինչ տիպի պարտքի զգացում ա ներծծել հոգիդ, հա։ Շատ ճիշտ բնորոշվեցիր։ Բնորոշեցիր։ Չէ, բնորոշվեց։ Դե բնորոշում էլի, վայ։ Ալվարդ, ձեր հայոց լեզվի դասատուն քեզ ինչ ա տվել, Ազիզ ջան։ Հայոց լեզու էլի, ինչ պետք է տա։ Հա, երևի իրան հայոց լեզու տվող չի եղել, հա։ Դա մի խոսքով։ Ալվարդ ջան, ասում եմ մի հատ չգնանք, մի հատ այս շղարշոտ երեկոն մի քիչ դարձնենք սառը ավելի, էլի, մի քիչ հովացնենք, հա։ Ոնց։ Դե գնանք, մի տեղ նստենք, մի քիչ պաղ-պաղը կծմծենք, լմստենք։ Գնանք։ Չէ։ Խի, Ալվարդ։ Չեմ ուզում, համ էլ տատին էլի վրաս պետք է խոսա։ Մորս սրև կարաս տատուտը հետդ վեկալս։ Լուրջ։ Ոնց կգա, հա։ Ոնց չի գա։ Գիտես ոնց է իրան սիրում, ոնց է երկրպագում, պաշտում։ Բա, դե ուրեմն, բան, գնացինք, հա։ Դե գնամ միջացնեմ տատիկին գամ, սպասեք։ Դե զգույշ քիչացնես, հանկարծ չգցես ճամփին։ Արա տատին գալիս է, ինչ անի, ծյապիկ։ Ախպեր, բանը, խոսքի, ախպեր, մեղք չի էդ կնիկը, չպլե ջան, արա, խի, խոսքի մենակ մնա, հա, տունը։ Խոսքի ինքը չի ուզում իշ կայֆ տանի ես կյանքում, չպլե, արա։ Արա լավ, ասենք, ապե Ալվարդի հետ դու շփվար, արա, բա տատու հետ ո՞վ ա շփվելու։ Արա, չպլե ջան, արա, այդքան ընկերու ես ունեցի, արա, այդքան գերաճա տվե մոտդ այդ շփում, ընկեր, արա, մի հատ ազնիվ, բարի, խեղճ ու կրակ տատին, ինչ է դա չկարնաս գյալաջի կապես, այ ախպեր, էդի խի քո համար թեմա, է, հա։ Ապե գնաս ես։ Արա, ուր ես գնում, ախպեր։ Արա, ախպեր, հենց հասնելու պահը գալիս է, չկաս, հա, դու։ Արա, դու մոռացել ես, որ վաղը ծնունդ ես, ախպեր։ Տուն պիտի էդ համար 1000 գործ ունեմ, պիտի պատրաստվեմ։ Չպլե, առավոտից ձեր տունն եմ, ախպեր ջան, դուխով եղի, մակիաժա բանա, սաղ կօգնեմ, կանենք, ընկեր ջան, արա, մենակ չես, արխը ինձ ցավդ տանեմ, արա։ Արա, լավ էլի, ծյապ, ախպոր պես։ Արա, ախպեր, հեսա կզանգեմ, կարբիտնե կգա, չպլե ջան, ասենք, կգա խոսքի ամեն ինչով պադերժկականի, մեռնեմ ջանիդ, մենակ չես, սիմպատիչնի ջան, դուխով ցավդ տանեմ, արա, չպլե ջան, արա։ Դու, Կարպիկ ջան։ Ինքն էլ ա եղել։ Դե ուրեմն գնացինք Սոչի։ Դե այն ժամանակ ջահել սիրուն աղջիկ էի։ Բայց դե մեկ-մեկ որ կարճ յուբկա էի հագնում, բոլորի ուշադրությունը ես էի։ Բան եք ուղեք եղել, տատի։ Չէ, ինչ ես ասում, բալա ջան։ Ես իմ ամուսնուն շատ հավատարիմ եմ եղել, բայց դե մեկ-մեկ էլ սիրում էի կարճ յուբկա հագնել։ Ես գնամ, էլի։ Նստելը։ Ախպեր, գործ ունեմ։ Վայ, թող գնա է։ Արա, էս ի՞նչ կրակ կգցես մեզ, այ ախպեր, արա։ Դավադի տեղ ենք, արա։ Արա, ախպեր, խայտառակ եք անում, ախպեր, ձեր ախպորը։ Կես ժամ ա, ընկեր ջան, լռվեցրեք, կեթանք, արա։ Արա, էլ չեմ իմանում, ծյապիկ ջան, ախպեր, արա, ուղեղս հարթուկ ես տատին, արա։ Ոնց, բա դժվարությունը ում համար ա, ընկեր ջան, տղու համար չի, բա էլ ի՞նչ կա, ախպեր։ Եկեք, ախպեր։ Լավ, ապե, ես ջոգել եմ, ինչ պետք է անեք։ Արա, ախպոր պես, եթե ջոգել ես, դու գնա, ես չգամ, էլի։ Արի։ Ուզում եմ նենց դուրս գանք, որ հենց 12-ը խփվի, իրանց տան մոտ լինենք։ Հա, բայց քեզ կթողեն 12-ին տնից դուրս գաս։ Իհարկե ոչ։ Չեն գնալու, Անուշիկ ջան։ Happy birthday, մեռնեմ ջանից։ Դե երկու հատ բակալ բեր ար, իրարից խմենք։ Վատացել ա։ Վարուժ, ինչի ես տենց բան արել։ Որ եկա տեղ էլ ականջներդ պոկելու եմ, սարքեմ պեդալով ձի արա։